Չէ։ Ուշադրության կենտրոնում Ռիչարդ և Միլդրեդ զույգի բուն պատմություն։ Չէ։ 2012 Ձենը բարձրացրու։ Չէ, մի քիչ իջացրա։ Ինչ ա եղել։ Պուլտի էլեմենտներն ա նստել։ Հեսա նենց ես անելու Լևոնի էլեմենտներն էլ նստի։ Մարի հետ ինչ ես անում։ Գրավիչ ֆոտո եմ գցում Facebook։ Բայց գուշ, հեսա Երևանում ինչքան տղա կա գալու է մեր տունը գրավի։ Սպասի մատ էլ աջ կողմից ֆոտո անեմ, աջ կողմից ես ավելի սիրուն եմ։ Մարի այնքան նկար ես գցել Facebook, ուրիշները իրանց նկարներ չեն կարող գցեն, էլ տեղ չկա։ Երեխեք, իսկ իմ հեռախոսի մեջ կամերա չկա։ Մամ, քո հեռախոսի մեջ նույնիսկ հեռախոս չկա։ Մամ, ես ինչ մոդել է, Nokia MTA 6500 թվական։ Փաստորեն էսի շատ վատ հեռախոս ա։ Մամ, այս հեռախոսդ այնքան հին է, որ նամակների փոստատարն է բերում։ Մամ, իսկ ինչի քո համար նոր հեռախոս չես առնում։ Ճիշտ է ասում, ես էլ կանես պատմության թանգարան։ Դեսի փչանա, որ հերդ նորը առնի։ Իսկ չես ուզում նենց անես, որ պատահական փչանա։ Վատ բան չես ասում։ Պատահական ընկավ։ Հələ աշխատում է։ Էլի աշխատում ա։ Լավ է դիմանում է, մամ։ Մերի, զզվացրին, ինչքան կարաս ապրես։ Ալո։ Վայ մամ ջան։ Չէ, պատահական ձերքս կպավ։ Չէ, ինչ ես ասում, քեզ չի ասում Մերի։ Մամ, այս հեռախոսդ անմահ է։ Նա ինչ լավ հեծանիվ են ծախում, 70% զեղչված, ընդամենը 100,000 դրամ։ Կարնիկ, այսօր պատահական հեռախոսից ջարդվեց։ Ափսոս մոտս 100,000 դրամ չկա։ Ինձ նոր հեռախոս կառնես։ Նա ինչ լավն է, 24 կորուստ, հետը 2 հակ են տալիս, նասոս, գիշերային լույսեր, ջրի շիշ։ Կարնիկ։ Վայ Ռուզան, Չես լսում։ Ասում եմ հեռախոսս ջարդվել է, ինձ նոր հեռախոս ա պետք։ հենց ձերս փող ընկավ։ Առաջինը ես հեծանիվից եմ առնելու։ Մեծ մարդ ես, ինչ հեծանիվ։ Մեծ մարդը ինչ կապ ունի։ Օրինակ Բերլինի քաղաքապետը հեծանիվով ա գնում գործի։ Մտածում ես իր հաջողության գաղտնիքը հեծանիվի մեջ, հա։ Ամել ես իմ մանկության երազանքն է։ Կարնիկ, դու ինձ ոչ մի բան չես առնում։ Տան հեռախոսով զանգի։ Բա որ տանը չեղա։ Իսկ քեզով ա խնդրում տնից դուրս գաս։ Իմ էշխելքն ասա, որ քո հետ ամուսնացա։ Իմ ամենամոտիկ, ամենաբարի, ամենահարազատ հարևան, բարև։ Կլինի ես մենակ բարև ասեմ։ Ինչ ես անելու այսօր երեկոյան։ Գալու եմ տուն, տենամ տանը ուտելու բան չկա, սոված ու ջղայնացած պարկեմ քնեմ։
Այսօր մենք ընկերներով հավաքվելու ենք իմ ավտոտնակում, որպեսզի պոկեր խաղանք։ Կմիանաս մեզ։ Իս Երևանում պատպոլնի կազինո ես բացել։ Չէ, ուղղակի հավաքվում ենք, որպեսզի մեր միջի կուտակված ազարտը դուրս հանենք։ Ուտելու բան լնելու է։ Իհարկե, ընկերներիս ասել եմ սոված գան։ Դե ընկերներիդ խոտուր տաքացրու միջև գալ։ Լավ, կհանդիպենք խաղասեղանի շուրջ։ Գնամ սրա հարիվ ընկերներին կրեմ, կակրս այդ փողով հեծանիվ կառնեմ։ Տես ինչ եմ գտել։ Էսումն է։ Այս հաստատ են սիրուն աղջիկն է մոռացել։ Շատ եմ ուզում հետը ծանոթանամ։ Էս հələ վերցրու։ Ինչի համար։ Նկարի ինձ հետո կասեմ։ Բայց այնց արա որ դեմքս չերևա, լավ։ Նկարի։ Յոպե։ Էսի չես անում։ Հեսա կգա հեռախոսը կվերցնի, երեկոյան կտեսնի կրքոտ մարմինս, վաղը առավոտյան վազելով կգա մոտս։ Բարև ձեզ։ Կինս իր հեռախոսը ձեզ մոտ է մոռացել։ Հա, հեսա։ Շնորհակալություն որ գտել եք։ Հա, մտածել ես որ հեսա գժված եկավ ինչ ես ասելու։ Բայց ես ինչ եմ ասելու։ Դե հեռախոսը քո ձեռքում էր, մեջի նկարներում էլ դեմքս չէր երևում։ Ազատ։ Էս ինչ ես անում։ Տելևիզոր եմ նայում։ Ազատ դու գժվել ես։ Մազերս ինչի կտրեցիր։ Նոր գործ եմ ճարել։ Հատուկ տեղ կաբանական մազեր են առնում։ Ես էլ ծախում եմ։ Հեսա մամային կասեմ որ մազերս կտրել ես։ Մամ, ես Ազատը մազերս կտրել է։ Ար հետ վեկալ մազերը։ Այս ընկերներդ ուշանում են։ Շուտով կլինեն։ Կարող է տան ամաններն են լվանում դրա համար են ուշանում։ Օ, ահա եւ նրանք։ Բարև ձեզ։ Սա էլ իմ ունեցվածքը։ Իս լոբու վրա եք խաղում։ Այո, մենք թղթադրամով երբեք չենք խաղում, միայն լոբու վրա։ Ու ինչ, վերջում ով որ կրում է, լոբով ճաշա պատրաստում։ Կներեք, բայց ես հետս լոբի չեմ բերել։ Կողքն էլ լոբու բանկոմատ չկա, որ գնամ մի կիլո հանեմ։ Մի անհանգստացիր։ Ես իմ լոբիներից կտամ քեզ։ Պարտքով։ Զգույշ կլինես, տղաները շատ լավ են խաղում։ Եթե հանկարծ լավ քարտեր բացես, միանգամից դեմքիդ արտահայտությունը չփոխես, որովհետև թեթև քրտինքի կաթիլ, թաքուն հայացք, աչքերի թարթոց կարող է մատնել քեզ։ Ես փաս։ Փաս։ Ես էլ փաս։ Հազիվ լավ քարտեր էի բացել։ Ոնց իմացաք։
Ազատ, ես քեզ տեսնում եմ։ Էդի չես կարդում։ Յոսիֆ Ստալինի օրագիրը։ Ու ինչ է ստացել այսօր մաթեմից։ Ինչ ես անում։ Խնդրում եմ մաստուր տանեմ ծախեմ փող աշխատեմ։ Ազատ չէ։ Լավ էլի։ Չեմ հասկանում, մազ ես մորում։ Մի խանգարի։ Երկու տոս։ Այսօր կարծես իմ օրն է։ Դե լավ գարնիկ մի տխրի։ Ես ինչի պիտի տխրեմ այ լո բազգի։ Լավ։ Մյուսը ես եմ բաժանում։ Ես առաջարկում եմ իսկական փողով խաղանք։ Հաղթողն այդ փողով կարա իրեն մի մեշոկ լոբի առնի։ Ես համաձայն չեմ։ Ես նույնպես համելարդեն ուշ եմ, մենք պետք է գնանք տուն։ Այս փողի առնը լսան վաղցան փախան ընկերներդ։ Դժվար։ Դե արի ես ու դու խաղանք փողով, թե դու էլ վաղցար ընկերներիդ նման։ Ով ես։ Խաղում ենք։ Գուլյաց տա գուլյաց։ Բայց 1000 դրամը չենք անցնելու։ Էս ինչ լավ հեռախոս է։ Ալիկը սա ծննդիս նվիրել։ Հալալա Ալիկին։ Գառնիկը ինձ 4 տարին մեկ է նվերանում։ Նենց տպավորությունա, որ ծնունդս փետրվարի 29-ին է։ Ռոզան, տղամարդուն պետք է ծանձահարես։ Դու հեշտ ես ասում։ Ալիկը պոնի է, իսկ գառնիկը վայրի ձի է։ Նրան դժվար է սանձահարել, թամբից կգցի, գլուխս կջարդի։ Ռոզան, գառնիկ անկողնում ոնց է։ Նույն վայրի ձին։ Իսկ Ալիկը։ Պոնի։ Լսի, ոնց որ երկար են խաղում, կարող է փողով են խաղում։ Ոչինչ ես ասում։ Ալիկը երբեք թղթախաղ գումարով չի խաղում։ Լավ կրվել ես, այդքան մի նեղվի։ Զատո լավ ժամանակ անցկացրինք։ Ես էլ 150,000 դրամ փող աշխատեցի։ Ինչ եմ ասելու Իրինային։ Կասես այդ փողով լոբի եմ առել։ 150,000-ի։ Եթե Իրինան նկատի, որ մեր ընտանեկան բյուջեից 150,000 դրամ է պակասում, կսպանի ինձ։ Մի մտածի։ Ախպերը թաղմանդ մի հատ գժական պսակ կուղարկի, սենց լոբիներով զարդարված։ Լավ, ես գնամ, երևի արդեն Ալիկ ենք վերջացրել են։ Ինչպես խաղացիք, սիրելիս։ Լավ, շատ լավ։ Ալիկը իշքան լոբի կար կրեց, բայց մենակ լոբի։ Ալիկ, երևի չես մոռացել, չէ, որ այսօր մեր ընտանեկան բյուջեն պետք է կազմենք։ Ոչ։ Չեմ մոռացել։ Դե, գնացինք։ Իսկ եթե այսօր չհաշվենք այդ բյուջեն, իսկ ավելի հաճելի գործով զբաղվենք։ Ամոթ է, մեզ նայում են։ Նե գնանք տուն, այնտեղ հաստատ ոչ ոք չի նայում։ Գառնիկ, հլը ճիշտ ասա, փողով էիք խաղում։ Չէ՞ ինչ փող։ Մենակ լոբիով, ու ես լոբիով կռուպնի կրվել եմ։
Լնայի աչքերիս մեջ։ Ահա։ Նայ գրածա լո բի։ Հեծանիվը կամած գալիս է պապայի մոտ։ Բարև Գառնիկ։ Եթե դու սաղ ես, ուրեմն Իրինան հլը չգիտի որ կրվել ես։ Գառնիկ, ես գիտեմ, որ դա ընդունված չի, բայց խնդրում եմ, վերադարձրու իմ գումարը։ Չէ, Լավ, գոնե պարտքով տուր։ չէ, Այսինքն դու չես ուզում ինձ օգնել։ չէ։ Աստորեն դու ուզում ես, որ Իրինան ինձ սպանի։ Հա, Գառնիկ, բայց ես իմ լոբիներից քեզ տվեցի, չէ՞ պարտքով։ կներես ոնց եմ մոռացել լավության այդ մասին։ Լավ։ Այս 200 դրամը վեկալ, գնա քո համար 1 կիլո լոբիար։ Գառնիկ ձեռ ես առնում։ Եթե չես ուզում, այս 200-ն էլ չեմ տա։ Չէ, տուր։ Մամ, դե ժամը 3-ին կլինեմ արձանի մոտ։ Չէ, չեմ կարա ընթացքում զանգեմ։ Հա, հեռախոս չունեմ։ Դե ես տանը կսպասեմ, կզանգես դուրս կգամ։ Եղավ։ Գառնիկ, ինձ հեռախոս առ։ Հիմա փող չունեմ։ Բա երբ կունենաս։ Չգիտեմ։ Բա ով գիտի երբ կունենաս։ Չգիտեմ։ Գառնիկ, դու ոչ մի բան չգիտես։ Չգիտեմ։ Չգիտես, քո հեռախոսով կշփվեմ մամայիս հետ։ Դուրս տե հեռախոսս։ Ես չեմ ուզում մեր այդ համարս իմանա։ Զզվցրիր արդեն, չես տողում քնեմ։ Գնացի ստեղից։ Այս Իրինան դեպորտ է արել։ Դեռ ոչ։ Գառնիկ, շատ եմ խնդրում, փողերս հետ տուր։ Ասեցի չէ, արդար կրել եմ։ Շատ եմ խնդրում։ Դուրս արի աջալի տակից։ Մրսում է։ Ասեցի դուրս արի։ Գոնե կարամ նստեմ։ Ինչ ուզում ես արա, ես քնում եմ։ Գառնիկ։ Գառնիկ արթնացի։ Ես արտնում եմ Ռուզան ջան։ Իմ գլուխը ստեղ է։ Երևի դուռը բաց եմ թողել, եկել մտել է ծոցս։ Ուրեմն սրանից հետո ես էլ դուռը բաց կքնեմ։
Ալիկ, ինչի չես գնում ձեր տուն։ Գառնիկին եմ սպասում։ Սպասում ես գա էլի պարկեք քնեք։ Չէ։ Ռուզան, որ խնդրեմ կնստես, ես քեզ ասելու բան ունեմ։ Օգնիր ինձ, Ռոզա։ Ալիկ, ինչ ա եղել։ Ես մեր ընտանեկան բյուջեից 150,000 դրամ եմ պարտվել Գառնիկին, թղթախաղով։ Ու Գառնիկը չի ուզում հետ տա իմ փողը։ Ու ես վախենում եմ տուն գնամ։ Ինձ էլ խափում ասում ա փող չկա, որ հեռախոս առնենք։ Ես այսպես այլևս չեմ կարող ապրել։ Կգնամ Իրինային ամեն ինչ կպատմեմ։ Թող սպանի։ Հանգստացի Ալիկ ջան։ Գնա Իրինային ամեն ինչ պատմի, երկուսով եկեք մեր տուն։ Ես նենց կանեմ, Գառնիկը այդ փողը հետ կտա։ Իրոք։ Իհարկե։ Շատ շնորհակալ եմ Ռուզաննա ջան։ Մենք հիմա կգանք։ Լավ, Գառնիկ տղա, մոտդ փող կա չես ասում, հա։ Ազատ, մազերը դուր են։ Հեսա։ Ինչի ես կտրել։ Ուզում էի ծախեի, այն էլ ասեցին քիչ ա։ Ապրանքը մնացել ա վրես։ Կարողա դու ուզենաս։ Լավ գնով կտամ։ Չէ, չեմ ուզում։ Լավ։ Ես ինչ լավ հոտ ա գալիս։ Կարող ես սխալ տուն եմ մտել։ Գառնիկ, Ալիկը մի քիչ առաջ ասեց, որ քեզ 150,000 դրամ փող ա պարտվել։ Վերջը չդիմացավ պատմեց խաբար բզիկը։ Գառնիկ, ինչի է իր խափում ասում փող չունեմ։ Հիմա Ալիկն ու Իրինան կգան, այդ փողը հետ կտաս։ Չեմ տալու։ Ոնց չես տալու։ Լավ էլ տալու ես։ Մի քիչ առաջ տեսներ Ալիկը ոնց էր հոնքուր լաց լինում։ Մեղքդ չի գալիս։ Էլ չեմ կարա այդ փողը հետ տամ։ Ինչի չես կարա։ Այդ փողով ինձ հեծանիվ եմ առել, քեզ էլ հեռախոս։ Հիմա ինչ, տանենք ես սաղ հետ տանք, փողն էլ տանք Ալիկին։ Եթե 150,000-ը չվերադարձնեն, ես քեզ կսպանեմ։ Մի անհանգստացիր, Ռուզաննա խոստացել է, որ կվերադարձնել։ Ռուզան։ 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 Ալիկ, որտեղ են փողերը։ Ռուզան, դու ինձ խոսք էի տվել։ Գնա, նստած։ Ակնոցս, գոնե գլխից մի խփի։ Որտեղից ուզում ես գնաս 150,000 կպարեք։ Գնա, ինչ չի է տակ։